Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բարձրագույն և հետբուհական մասնագիտական կրթության վարչության պետի տեղակալ Լուսինե Գրիգորյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք խոսել ենք բուհերի կանոնադրություններում կատարված փոփոխությունների մասին կառավարության որոշումից։ Կխնդրեմ Տիկին Գրիգորյանին ներկայացնել մանրամասներ, ինչ էր ընդհանրում որոշումը, ինչ ենք ակնկալում այս որոշմամբ, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Կառավարության մայիսի 3-ի նիստում ընդունվել է որոշում, որով փոփոխություններ են կատարվում 3 պետական բուհերի կանոնադրությունում։ Փոփոխության իմաստը կանոնադրության փոփոխությունն է կապված խորհրդների ձևավորման հետ։ Կանոնադրությամբ խորհրդների քանակը նվազեցվել է 32 կամ 24-ի փոխարեն 20 անդամ է նախատեսվում և փոխվել է ձևավորման սկզբունքը։ Գործող օրենքների շրջանակում խորհրդի ձևավորում նախատեսվում է հիմնադրի ներկայացուցիչներից, լիազոր մարմնի ներկայացուցիչներից, պրոֆեսորադասախոսական կազմի և ուսանողության ներկայացուցիչներից, սակայն որոշակի տարբերությամբ։ Նախկինի համեմատ հիմնադրի ներկայացուցիչները կազմելու են 11 անդամ, լիազոր մարմնի ներկայացուցիչները 2 անդամ, պրոֆեսորադասախոսական կազմից ևս 2 անդամ, իսկ ուսանողության ներկայացուցիչները խորհրդի անդամների 25%-ը, որը կազմում է 5 անդամ։ Եվ մենք ինչ ենք ակնկալում այս փոփոխությունից, այսինքն ինչու թվը նվազեցրեցինք, կառուցվածքը փոխեցինք, ինչ ենք սպասում։ Կանոնադրության փոփոխությունների հիմնական նպատակը բուհերում առաջացած կառավարման հետ կապված խնդիրներն էին, երբ արդեն շուրջ 2 տարի, օրինակ Երևանի պետական համալսարանում չէր ընտրվում ռեկտոր կամ նույնիսկ վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ հոգաբարձությունների խորհրդի նախագահ չէր ընտրվում, և որոշակի խնդիրներ առաջացան, խորհրդի անդամները, խորհրդը այլևս գոյություն չունի, նույնը Շիրակի պետական համալսարանում էր և Երևանի մանկավարժական համալսարանում էլ մայիսի 11-ին արդեն կլրանա խորհրդի ժամկետը, սրանով պայմանավորված խնդիրներին հրատապ լուծում տալու անհրաժեշտությունից ելնելով, նախարարությունը նախաձեռնել է բուհերի կանոնադրությունների այս փոփոխությունները և, նորից եմ կրկնում, հրատապ լուծումներ պահանջող հարցերի կարգավորելու համար 3 բուհերը ոչ թե ընտրվել են, այլ հրատապ լուծումներ հիմնականում կարիքը կա այս 3 բուհերում, դրա համար էլ առաջնային 12 կանոնադրություններից առանձնացվել են այս 3-ը և դրանք ընդունվել են հիմնադրի կողմից, որպիսի արդեն սահմանված կարգով ձևավորվեն խորհուրդները և բուհը անցնի իր բնականոն գործունեությանը։ Այս համամասնությունը, որ դուք առաջարկել եք, դա կօգնի, որպեսզի այս խնդիրը լուծվի, այսինքն իր բնականոն ընթացքով կառավարման խորհուրդը սկսի աշխատել, այսինքն էլ չենք սպասելու կամ չենք մտածում, որ այս համամասնությունից հետո ճգնաժամային իրավիճակ չի լինի կամ… Մեր կարծիքով նախագիծը մշակելիս հաշվի ենք առել այս հանգամանքները և գտնում ենք, որ նախկին համամասնությամբ խորհրդները դժվար էին գործում և շատ հաճախ դառնում էին առանձին խմբերի, շահերի ներկայացման, տարբեր խնդիրների լուծման հարթակներ և այս որոշմամբ հիմնադիրը որոշակի մեծամասնություն է կազմում խորհուրդներում և հույս ունենք, որ այս համամասնությամբ խորհուրդները արդյունավետ կաշխատեն և կլուծեն օրենքով և կանոնադրությամբ խորհրդին վերապահված բոլոր խնդիրները և իրենց իրավասությունների շրջանակում կկայացնեն որոշումներ։ Շատ լավ, շնորհակալություն։ Արդեն արձագանքները կան բուհերից, փաստացի հայտարություն եղել է նաև ԵՊՀ-ի կողմից և նշվում է, որ իրենց կանոնադրությունը փոխվել է գաղտնի, ինչու չի քննարկվել ԵՊՀ-ի և մյուս բուհերի հետ։ Թույլ տվեք չհամաձայնել այս պնդմանը, խորհրդու փոփոխությունները բխում են գործող իրավակարգավորումներից, խորհրդի անդամների թիվը նվազեցվել է, համամասնությունը ձևավորման մնացել է նույնը, միայն քանակական տոկոսային հարաբերակցություններ է փոխվել, այս մոտեցումներին տեղյակ էին բոլոր բուհերը, դեռևս բարձրագույն կրթության և գիտության մասին նոր օրենքի քննարկման շրջանակներում, երբ լայն քննարկման հարց էր դարձել օրենքի կառավարման
հետ կապված խնդիրները եւ նախարարության դիրքորոշումը հայտնի էր բուհերին եւ նախարարությունը այդ քաղաքականությունը տարել է միջև վերջ օրենքը գիտենք խորհրդի ձևավորման 9 անդամներ 5-4 համամասնությամբ երկրորդ ընթերցումը անցել է ազգային ժողովում եւ այս մոտեցումը ծանոթ էր բոլոր բուհերին որոշումը նախագիծը եւ Իդրաֆտում դրված նախագիծ եւ արդեն ընդունված որոշումը բխում է այսօրվա գործող օրենքներից, օրենսդրությամբ որևէ խախտում նախարարություն նախագծում թույլ տրված չի։ Այսինքն բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության մասին օրենքն է սահմանում խորհրդի անդամների նվազագույն 20 թիվ եւ ուսանողների մասնակցության 25%։ Մնացածը հիմնադրամների մասին օրենքով նաեւ կանոնադրությամբ սահմանվելիք կարգավորումներ են։ Հիմնադրամների մասին օրենքով կանոնադրությամբ է սահմանվում խորհրդի ձևավորման կարգը։ Եվ հիմք ընդունելով վերանշալ օրենքները, նախագիծը մշակել և ընդունվել է կառավարության կողմից։ Խոսեցիք ուսանողների 25%-ի ներգրավածության մասին, նաև դասախոսներն են փաստորեն 10%-ը են, այսա որքանով է ըստ ձեզ իրավաչափ, ինչու էսպես անհավասար բաշխվածություն կա 25% ուսանողներ, 10% դասախոսներ։ Ուսանողների 25%-ի ներկայացվածությունը պարտադրված է կրթության մասին օրենքով, ուստի որևէ փոփոխության այն ենթարկվել չէր կարող, իսկ մնացած համամասնությունը ամենաշատ ներգրավածություն ունեն հիմնադրի ներկայացուցիչները, 20 անդամից 11 հոգի, արդյունքում մնում էր բաշխելու 20%-ը, հետևաբար լիազոր մարմնի և պրոֆեսորադասախոսական կազմի ներկայացուցիչները ընդգրկվեցին հավասար սկզբունքով, 2-2 ներկայացուցիչ կամ խորհրդի անդամների 10%։ Այս համամասնությունը, որ դուք ներկայացրեցիք, տարբեր կարծիքներ էին հնչում դրա հետ կապված, նաև դիտարկումներ կա, որ փորձ է արվում բուհերը վերցնել իշխանության վերահսկողության ներքո, ինչ կասեք այդ մասին։ Բուհերը իշխանության վերահսկողության ներքո վերցնելու որևէ խնդիր չկա, որևէ կերպ դա չի նախագծով չի արտացոլվում, հիմնական խնդիրը հիմնադրի կողմից պատասխանատվություն վերցնելու հարցներ և որպես պետական բուհերի հիմնադիր պետությունը իր մասնակցությունն է ունենում բուհերի բարձրագույն կառավարման խորհրդում, դրանով կիսում և իր վրա է վերցնում պատասխանատվությունը բուհի հետագա գործունեության համար և ոլորտում իրականացվող քաղաքականության բարեփոխումներ իրականացնելու առումով։ Ես ճիշտ հասկացա, այս փոփոխությունները կային նաև բարձրագույն կրթության մասին օրենքում, պարզապես քանի որ այստեղ ընթացակարգի հետ կապված հարցեր կային, հիմա հրատապ լուծում պահանջող առանձնացրել եք եւ առանձին որոշման տեսքով եք ներկայացրել։ Այո, դուք ճիշտ եք հասկացել, մոտեցում այո ամրագրված էր նոր օրենքով եւ հաշվի առնելով, որ կային հրատապ այո լուծում պահանջող հարցեր, նախարարությունը փորձեց այս որոշմամբ այս հոգաբարձների խորհրդի ձևավորման նոր կարգով առաջնորդվել և նոր խորհուրդ ձևավորելու միջոցով լուծել բուհերում, մասնավորապես նաև Երևանի պետական համալսարանում, որտեղ նաև շուտով արդեն դադարեցվելու է ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարելի ազորությունները դիմումի համաձայն, որպիսի չառաջանա կառավարման վակում։ Հետևաբար կարող ենք ենթադրել, որ բարձրագույն կրթության մասին օրենքի նախագիծը, երբ որ տևական ժամանակ քննարկման մեջ էր դրվում, նաև այս դրույթի մասին է խոսվել, այս դրույթն է ներկայացվել, այդ ժամանակ արձագանքներ եղել են։ Այո, բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի ամենալայն քննարկված հատվածը կառավարման բլոկի քննարկումներն են եղել, մասնավորապես հոգաբարձրների խորհրդի ձևավորման և ռեկտորի նշանակման դրույթները, և բուհերը հասարակության լայն շրջանակներ տեղյակ էին նախարարության դիրքորոշմանը, ինչպես նաև նախարարությունն էր տեղյակ բուհերի դիրքորոշմանը, քննարկումների արդյունքում ընդունվել է մի տարբերակ, նախարարությունը հիմնավորել և դա ամրագրել է օրենքով կառավարման խորհրդների անդամների
թվականակի նվազեցման պարագայում հիմնադրի լիազոր մարմնի ներկայացուցիչների 56%, այսինքն 9 անդամներից 5-4 հարաբերակցությամբ խորհրդի ձևավորման կարգեր նախատեսվում նոր օրենքում, որը երկրորդ ընթերցմամբ ընդունվել է ազգային ժողովում, և այս տեսակետից նախարարության այս մոտեցումը չէր կարող գաղտնի պահվել և չէր կարող բուհերին հայտնի չլինել։ Այդուք խոսեցիք, որ որպես հրատապ լուծում այս որոշումն է առաջ քաշվել, որպեսի վակում չլինի կառավարման հատվածում բուհերի, ինչ վակումի մասին է խոսքը, ինչ կարող է լինել, եթե այս լուծումը չտրվի։ Հիմնադրամի կարգավիճակ ունեցող բուհը, օրինակ, Երևանի պետական համալսարանում հոգաբարձությունների խորհրդի իրավասությունն է կառավարչի ընտրության, նրա լիազորությունների դադարեցման, ինչպես նաև ժամանակավոր կառավարչի նշանակման հարցերը։ Հետևաբար, եթե Երևանի պետական համալսարանի ռեկտորի ժամանակավոր կառավարիչը դիմում է գրել լիազորությունները դադարեցնելու և չկա խորհուրդ, որն իրավասու է ընդունելու հրաժարականի դիմում և նրա փոխարեն նշանակելու նոր կառավարիչ կամ կառավարչի ժամանակավոր պաշտոնակատար, այս տեսակետից հրատապ հարց է խորհրդի ձևավորումը։ Նախարարություն կարծիքով, նախարարություն նախագծի տեսքով, նաև այս այդ որոշման տեսքով գտել է լուծում, որը բխում է գործող իրավական ակտերի շրջանակներից, և գտնում ենք, որ հոգաբարձությունների խորհրդի այս թվակազմը նման համամասնությամբ կարող է լուծել բուհերում կառավարման հետ կապված խնդիրները։ Ես ուզում եմ մեջ բերել ԵՊՀ գիտխորհրդի հայտարարությունից մի հատված. «Որոշման ընդունումն ուղեկցվել է իրավական և էթիկայի նորմերի կոպիտ խախտումներով, 2021 թվականի ապրիլի 28-ին Իդրաֆտ ԷՄ կայքում հրապարակելով նախագիծը և հանրային քննարկման ժամկետ սահմաններով մինչև մայիսի 14-ը, կառավարությունը մայիսի 4-ին գաղտնի առանց նիստ հրավիրելու գրավոր ընթացակարգով ընդունել է որոշում, փաստի առջև կանգնեցնելով բուհական ողջ համայնքին»։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Ես պետք է կրկնվեմ, գաղտնի որևէ որոշում չի կայացվել, Իդրաֆտում տեղադրված նախագիծը և դրա բովանդակությունը գաղտնիք չէր այն առումով, որ բարձրագույն կրթության մասին օրենքի շրջանակներում շատ է քննարկվել կառավարման հարցը և մասնավորապես հոգաբարձությունների խորհրդի ձևավորման հարցը, և որևէ գաղտնիության շղարշ այս որոշման նախագծի և որոշման վրա չկա, սա հրատապությունից ելնելով անհրաժեշտ և մեր կարծիքով ամենաարդյունավետ լուծման տարբերակն է, որով արդեն օրենսդրությամբ սահմանված քայլերի հերթականությամբ նախատեսում ենք ձևավորել հոգաբարձությունների խորհուրդ, որը կանցնի իր բնականոն գործունեությանը և իր իրավասությունների կատարմանը։ Օրենքով մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, ազատություն, բուհերի ինքնավարությունը սահմանափակելու նպատակ կար թե ոչ, և արդյոք այս որոշումը կառավարության ռազմավարական ծրագրին չի հակասում։ Այս որոշումը որևէ խնդիր չի դրել իր առջև սահմանափակելու բուհերի իրավասությունը, բուհերը օրենքով սահմանված իրենց իրավասության շրջանակը ունեն, որով նախատեսվում է բուհերի կառավարման հստակ սկզբունքները դրված են օրենքում, բուհերը կառավարում են միանձնյա և կոլեգիալության սկզբունքով հոգաբարձությունների խորհրդի, գիտական խորհրդի, ռեկտորատի գործառույթների իրականացմամբ։ Այս որոշումը միայն վերաբերում է հոգաբարձությունների խորհրդի ձևավորմանը, որտեղ որպես բուհի հիմնադիր իր մասնակցությունն է բերում բուհերի հիմնադիրը, այսինքն կառավարությունը, մնացած առումներով որևէ սահմանափակումներ չկան։ Մի հարց էլ, դիտարկումներ եղան, որ այս որոշման սահմանադրականությունը որոշելու կամ ճշգրտելու հետ կապված գործընթացներ կարող են սկսվել, ինչպես նաև վարչական դատարանում հնարավոր է վիճարկեն այս որոշման օրինաչափությունը, ինչ քայլերի է դիմելու նախարարությունը։ Նախարարությունը միայն գործելու է գործող օրենսդրությամբ նախատեսված իրավակարգավորումների շրջանակում, և արդեն այդ քայլերը կբխեն օրենսդրության
օրենսդրությունից, օրենսդրությամբ սահմանված քայլեր, եթե օրինակ սահմանադրական դատարանը որոշում կայացնի կասեցնելու իրավական ակտը, հետևաբար իրավական ակտը կկասեցվի եւ դրանից բխող որևէ գործունեություն այլևս գործողություն չի կատարվի։ Իսկ մինչ այդ, քանի դեռ դատական գործընթաց կամ իրավական գործընթաց չկա, ինչ ընթացակարգ է նախատեսած, որոշումն ուժի մեջ է մտնում։ Այո, որոշումն ուժի մեջ է մտնում, կանոնադրության փոփոխությունները սահմանված կարգով կգրանցվեն եւ արդեն նախատեսված ձևավորման կարգի շրջանակներում ան հոգաբարձների խորհրդի տեխնատությունները բուհերի ստանալուց հետո կնախաձեռնենք դրա անհատական կազմը վարչապետի հաստատմանը ներկայացնելու գործընթաց։ Եղավ, շնորհակալ եմ շատ, ուրիշ ավելացնելու բան ունեք։ Ոչ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Բարևեցին, ավարտենք։